Վրաստանի ազգային պարարվեստի կենտրոնը շնորհակալագրով պարգևատրեց Նինո Տմինդայի քաղաքապետանի Վարդ Մոսոյանին։ Մշակույթի զարգացման ու ինչպես Վրաստանում, այնպես էլ պետության սահմաններից դուրս տարբեր փառատոների մասնակցությանն աջակցելու համար։ Վրաստանի պարարվեստի ազգային կենտրոնից ունենք շնորհակալագիր քաղաքապետի Նինո Վարդ Մոսոյանին հասցեղած, որպես Վրաստանը մեր մունիցիպալիտետում պարարվեստի մեծ աջակցություն ցուցաբերելու համար։ Իհարկե սա տեղին շնորհակալություն է, քանի որ մեր մունիցիպալիտետում ունենք մոտ 200 երեխաներ, որոնք տարբեր դյուրերի քաղաքի կենտրոնում ընդգրկված են և բյուջետային պարարտիպոստերում և ինչպես մասնավոր պարարտիպոստում, և ունենք մեծ աջակցություններ յուրաքանչյուր մեր ելույթը, մենի թե պետության մեջ թեպս և արտասահմանում, միշտ գնահատվում, միշտ խաղախոսում է։ С начала года Нино-Сминьский центр культуры участвовал почти во всех международных, которые были приглашены наши ансамбли за границей, в Болгарии, в Армению ездили. И была проведена хореографами и большая работа. И в связи с этим Национальный центр хореографии Грузии наградил почетной грамотой Тигин Анивард нашего мэра Тигин Анивард Мосян за укрепление и за ту помощь, которую она оказывала нашим центру, нашим детям, нашим ансамблям. Вы знаете, что мы получаем из меры финансирование. И в основном, сколько мы получаем, ну в этом году, в 2024 году, еще больше будет. Нам обещали, еще больше будет. И будем по мере возможности отправлять наших детей на международные фестивали. Я еще раз поздравляю Тигин Анивард с такой хорошей, с почетным грамотом, а также хочу, пользуясь случаем, поздравить всех с наступающим Новым годом, пожелать крепкого здоровья, мирного неба и благополучия всем, кто живет на этой земле, и в основном нашему народу. Պատվավոր մրցանակը հանձնեցին Նինո Տմինդայի մշակույթի և սպորտի ծառայության պետ Լևոն Վարդանյանն ու մշակույթի տնօրեն Գայ Ղարսլյանը։ Այսօր մշակույթի աշխատակիցների մեզ երևի թե արդեն վերջին պարգևատրումներն էր, քանի որ արդեն տարին վերջանում է, և մենք ամփոփելով այս բոլորը ամբողջ տարվա ընթացքում մեր ունեցած հաջողությունները, մենք ստացանք ևս երկու անակնկալ, դա որ մեր քաղաքացին, մեր մունիցիպալիտետի ներկայացուցիչ և մեր մեծ արվեստագետ Սարուհան Ղարսլյանը ամենամյա իմեդիայի կազմակերպած Բաբա Բեբուա հերոսատեսային մրցույթում ճանչվեց հաղթող և ճանչվեց տարվա պապիկը, և դա իհարկե շատ հաճելի է մեզ համար, և այն առումով, որ մեր շրջանում յուրաքանչյուր տարիքի ներկայացուցիչներ 5 տարեկանից մինչև 74 տարեկան մարդիկ մասնակցելով հանրապետական յուրաքանչյուր մրցույթներին, մենք ունենք հաղթողներ, և ունենք 5 տարեկան պարողներ, 5 տարեկան դհոլչիներ, և այսօր մեր 74-ամյա պարոն Ղարսլյան Սարուխանը ևս հնչեցրեց Նինո Տմինդայի մեր մունիցիպալիտետի անունը ամբողջ Վրաստանում։ Դա իհարկե մեծ պատիվ է բերում մեզ և մեծ օրինակ է ծառայում մեր բոլոր բնակիչներին, որ եթե մենք ամեն տարի ստանում ենք այդպիսի հրավերք, որպեսզի կարողանանք մասնակցել 70 տարեկան անձանց, անցյալ տարի ունեցանք այս հրավերքը, ցավոք ձեզ ինչ պատճառով չկարողացավ մասնակցել, այս տարի մասնակցեց և հաղթեց, և հաջորդ տարի էլ, այս 24 թվականներ էլ մենք դեկտեմբերին կսանք այդպիսի հրավերք, և եթե կան մեր մունիցիպալիտետում այնպիսի մարդիկ, ովքեր 70 տարեկանից բարձր են և ունեն արվեստի ինչ-որ ժանրի մեջ ունեն իրենց հաջողությունները, մեծ սիրով կարող են մասնակցել։ Եվ պետք ասեմ, որ ուղղակի մասնակցելու համար այնտեղ ստանում են 300 լարի, իսկ հաղթելու դեպքում արդեն 2000 լարի։ Դա և նույնպես իհարկե շահավետ գործարք է, և կարող են մասնակցել մեր բոլոր տատիկներն ու պապիկները, եթե զգան, որ իրենք ունեն այդպիսի հաջողություն։ Եվս մեկ մեծ անակնկալ էր, դա որ պարարվեստի ազգային կենտրոնից, Վրաստանի պարարվեստի ազգային կենտրոնը շնորհավորեց և ուղարկեց շնորհակալ մեր քաղաքապետ Տիգին Անիվարդ Մոսյանին, որպես պարարվեստի զարգացման և մեր շրջանում այդպիսի մեծ հաջողությունների համար աջակցելու համար նան հղեցին շնորհակալագիր, և այսօր մենք հանձնեցինք մշակույթի կենտրոնի տնօրեն Գայ Ղարսլյանի հետ հանձնեցինք իր արժանի պատվոգիրը, ես որ դա ևս մեկ ապացույց է, որ մենք մեր արվեստը մեր շրջանում ունի լայն տարածում և ունի իսկապես և զարգացման և արդյունքները, և արդյունքներով ուրախանալու մեծ արգասիք։
Այս ամենի վարապատրույցներից մեկը մեծ արվեստագետ Սարուհան Ղարսյանի ամենամյա Իմեդի հեռուստաընկերության կողմից կազմակերպող Բաբուա Բեբիա հեռուստատեսային մրցույթում ունեցած հաղթանակներ։ Արվեստագետին ի շնորհավորանք կհաղեց քաղաքապետը։